Եթե ինձ ու իմ ընտանիքի անդամներից որևիցե մեկի հետ ինչ որ բան պատահի, վստահ եղեք, որ դա իշխանության վրեժտադրության արդյունք է։ Պարոն դատավոր, դատախազը ջանասիրաբար կատարեց իշխանության պատվերը։ Մնաց որ դուք ձեր վճռով հաստատեք, որ ոստիկանական բռնապետությունը, որը կոչվում է Հայաստան Հանրապետություն, արդարադատություն գոյություն չունի։ Ավարտելով իմ պաշտպանական ճար, կասեմ հետևյալը. Ոտնահարելով անմեղության կանխավարկածը, խախտելով Հայաստանի Հանրապետության սահմանադրության 21-րդ հոդվածը, առանց դատարանի վճիռ կայացնելու պաշտպանական այցի ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Կոլումբիայի համալսարանում Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը ինձ ու իմ ընկերներին անվանեց հանցագործներ և հայտարարեց, որ մենք պետք է դատապարտվենք։ Ուստի ես միջնորդում եմ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին դատարան որպես ԲԿ հրավիրելու համար, որպեսի գործի վերաբերյալ բացատրություն ցույց տուն տա։ Գործի վերաբերյալ հաստերը պարզելու և մեզ առաջադրված մեղադրանքը ապացուցելու համար։ Մայոր Հովանիսյանը պաշտպանական ճարով վերջացրեց։